որոշումների մասին չի խոսքը։ Քննարկել ենք մեզ հուզող բազմաթիվ հարցեր։ Փողով բանակից Այստեղ ազատվելու։ փողով բանակից ազատվելու նախագծի մասին չի խոսքը։ Մեր երկրի անվտանգության եւ պաշտպանունակությանը վերաբերող հարցեր են քննարկել, որը շատ բնական է։ Բայց արդյոք համակարծիք չեն քաղաքացիական պայմանագրում բոլորը այս Ինչին։ այս նախագծի հետ քննարկումներ Երբ կան։ որ հեղինակը կդնի շրջանառության մեջ, ասիկը դրված է, ամսի 9-ին կլինի հանձնաժողովի նիստ, դուք ավելի տեղեկացված կլինեք, ինչի մասին է խոսքը։ Բայց ինչ եք կարծում, որ հանրային տեսանկյունից սա ընկալվում է որպես բանակը դարձնել աղքատների Ես կարծում եմ, որ հանրային լայն կոնսենսուսի պարագայում նման թեմաները կարան կյանքի կոչվեն։ Եվ դեռ քանի դեռ այդ կոնսենսուսը կաղում է կամ բացակայում է, դեռ պետք է անցնենք քննարկումների բավականին երկար ճանապարհ։ Այսինքն այս նստաշրջանում չի լինելու եւ Ես չեմ կարող ասել, հեղինակին պետք է տաք այդ հարցերը։ Կանոնակարգ օրենքը ունի գործող ընթացակարգեր։ Ազգային ժողովի պատգամավորը նախաձեռնել է օրենսդրական նախաձեռնությամբ հանդես է եկել, դրել է շրջանառության մեջ։ Դուք գիտեք, երբ որ ես բացակայում էի հանրապետությունից, Պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալը արտահերթ նիստ էր դրել, հենվելով օրինագծի հեղինակի գրավոր, ուրեմն, առաջարկին։ Այդ նիստը տեղի չունեցավ, չեղարկվեց, չէ՞, բոլորը այստեղ եք եղել։ Հիմա ինչու՞մն է խնդիրը։ Բնականաբար, եթե հեղինակը ցանկանա, որպեսզի հարցը քննարկվի հանձնաժողովում, եթե հետ չքաշի իր օրենսդրական նախաձեռնությունը, հունիսի 9-ին, բնականաբար, ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովը քննարկի այս հարցը։ Դուք ինչ եք կարծում, հասարակության տեսանկյունից այս պահին պաշտպանության կամ ոլորտի հետ կապված սա խնդիր լուծում է, պարոն Քոչարյան։ Հասարակության տեսանկյունից մենք պետք է ունենանք ժամանակակից բանակ, այսինքն մեր բոլոր ռեֆորմները պետք է նպատակադրված, ուղղված լինեն այս խնդիրների լուծմանը։ Բայց եթե այնպիսի իրավիճակ առաջացել, որտեղ մենք պետք է խնդիրներ լուծենք, իսկ մենք նաև օրենսդրական ճանապարհով, նաև որոշակի խնդիրներ լուծելով գնում ենք այն ռեֆորմների տրամաբանությամբ, այն ինչ որ նախատեսված է կառավարության ծրագրի մեջ։ Որևէ լուծում տալիս է այն Որ լուծումի մասին եք ուզում, որևէ լուծում։ Տեսեք, ասում եք, բանակից պետք է ազատվեն որոշակի գումարի դիմաց։ Հիմա Ես չեմ ասում, հեղինակն է Հեղինակն է ասում։ Չէ, երբ որ հեղինակին դուք հարցնեք, հարցրեք, այդ հիմնավորումները ինչքանով են ապացուցված, ինչքանով են հիմնավորված։ Դուք հիմա ինձ հարցնում եք հանձնաժողովի որպես նախագահի շրջանառության մեջ դրված օրինագիծը ինչ ընթացակարգերով ուր է հասնելու։ Դա ոչ մեկը չի կարող ասի, որտեղ ընթացակարգերը հստակ նախատեսում են շրջանառության մեջ դնել, դրանից առաջ ունենալ լայն քննարկում, ինչքան հնարավոր է մեծ կոնսենսուսի պարագայում, որովհետև այսպիսի հարցերը հուզում են մեր հասարակության բոլոր շերտերին։ Նույնիսկ Միացյալ Նահանգներում ապրող մեր ազգաբնակչության մոտ նույնպես հարցեր են առաջանում։ Հանձնաժողովի նիստում, եթե հեղինակը թողեց շրջանառության մեջ, կանոնակարգ օրենքը նախատեսում է, որ հունիսի 9-ին կլինի հանձնաժողովի նիստ։ Եթե հանեց, ուրեմն չի լինի հանձնաժողովի նիստ։ Ուրեմն կշարունակենք քննարկումները, բայց որ քննարկումների փուլով պետք է գտնենք լուծումներ կամ այո կամ ոչ, դա է ճանապարհը։